Ձեր կարծիքով ո՞րն է Երևանի գլխավոր խնդիրը։ Չեմ կարող ասել։ Խնդիրներ չկան Երևանում։ Շատ կան։ Ձեզ համար ո՞րն է գլխավորը առաջնային։ Ես ինչ չգիտեմ։ Մարդիկ։ Շատ են խնդիրները։ Չգիտեմ։ Գլխավոր խնդիրը ես կասեի միայն մաքրություն, առաջին հերթին շինաղբը, շինարարության փոշին։ Մենք ունենք շատ գլոբալ խնդիր, օդի աղտոտվածություն։ Լիքը խնդիր կա։ Այնքան կա։ Կեղտոտությունը։ Երևանի գլխավոր խնդիրն այն է, որ ընտրել այնպիսի անձնավորություն, որ գիտի մարդկային հատկանիշները եւ կառավարել մարդկանց։ Նկատի ունեք գլխավոր խնդիրը քաղաքապետն է։ Դե ոչ։ Ընտրել ցանկացած վայրում, որ գիտի մարդկային հատկանիշները, որ կարողանա կառավարել մարդկանց ցանկացած դիրքում, խուճապի չմատնվել, գիտի մարդկային հատկանիշները, որ Միասնականությունը, անփույթությունը, փնթույությունը, ժողովրդի մակարդակը։ Շատ են խնդիրները։ Օրինակ, ամենակարևորը առաջնային ո՞րն է ձեր գնահատմամբ։ Չեմ կարող այս պահին հիմա ասեմ, բայց շատ-շատ են։ Խաղաղություն լինի, այդքան։ Էս ինչ բարդ հարց տվեցիք։ Երևանի գլխավոր խնդիրը, որ այդ երկրի վիճակը լավանա, թանկացումները վերանա, թոշակառուներին գոնե խղճան, կարողանան ապրել, հետո այդ զինվորների հարցը լուծեն, որ խաղաղություն լինի, զենք առնեն, լավ ղեկավարներ լինեն, այդ է ամենագլխավոր խնդիրը, մեկ էլ ամենակարևորը խաղաղություն ու առողջություն մեր հայ ազգին։ Լավն ու բարին։ Ձեր կարծիքով ո՞րն է Երևանի գլխավոր խնդիրը։ Չունի Երևանը խնդիր։